Նախագահի նախկին տեխնացու Հիլերի Քլինտոնին դիմավորել են ոտնկայս ծափահարություններով երեխաների պաշտպանության հիմնադրամի կազմակերպած միջոցառման ժամանակ։ Քլինտոնը խոստովանեց, որ նա ծանրությամբ վերապրեց իր անսպասելի պարտությունը։ I will admit. Պետք է խոստովանեմ, որ ինձ դժվար էր այստեղ գալ։ Եղել են պահեր վերջին շաբաթվա ընթացքում, երբ ցանկանում էի միայն խորասուզվել մի հետաքրքիր գրքի մեջ կամ զբոսնել մեր շների հետ ու դուրս չգալ տանից։ Նախկին պետքարտուղարն ու սենատորը կոչ արեց հանրությանը հաղթահարել հիասթափությունը եւ շարունակել աշխատել հանուն երկրի բարելավմանը։ Գիտեմ, որ վերջին շաբաթվա ընթացքում շատ մարդիկ հարց էին ուղում իրենք իրենց, թե արդյոք Ամերիկան այն երկիրն է, որը մենք գիտեինք։ Այս ընտրությունները մեծ բաժանում ստեղծեցին մարդկանց միջև, բայց խնդրում եմ, լսեք իմ խոսքերը, Ամերիկան արժանի է դրան, մեր երեխաները արժանի են դրան, հավատացեք մեր երկրին, պայքարեք մեր արժանիքների համար և երբեք մի հանձնվեք։ Միջոցառումը նվիրված էր 5 բարձր դասարանի դպրոցականներին, ովքեր մասնակցել են երեխաների պաշտպանության հիմնադրամի ծրագրերից մեկին, որ աջակցում է կարիքավոր երիտասարդներին։ Ոչ կառավարական կազմակերպությունների ու խմբերի հետ Քլինտոնի կապերը հայտնի են դեռևս 1970-ականներից, երբ նա նոր էր ավարտել Ելի համալսարանի իրավագիտության դպրոցը։ Սա առաջին հանրային միջոցառումն էր, որ Քլինտոնների ընտանիքը այցելեց ընտրություններից հետո։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։